Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական beauty box-ով։ Հաճախորդուհիս պատվիրել է ինձանից ապրանքներ Faberlic-ից, ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Ուզում եմ նաև beauty box պատրաստել իրա համար, նվերներ, նվեր ունի ինքը։ Ուզում եմ ձեզ ասել, որ եթե չեք տեսել անցած տեսանյութը, ուզում եմ նորից նշեմ, ինչ է պատվիրել։ Ինքը պատվիրել է կոնդիցիոներ, ուլտրա կոնդիցիոներ սպիտակեղենի և գունավոր հագուստի համար, արտիկուլը 30857, պատվիրել է զուգարանական կոնքի համար նախատեսված խիտ խտանյութ գելը, արտիկուլը 30295։ Այստեղ պատվիրել է մանկական շամպուն, շամպուն գել 1 տարեկանից բարձր երեխաների համար, արտիկուլ 2792։ Պատվիրել է շամպուն Պատանիկ ֆիրմայի, շամպուն և բալզամ երկուսը մեկում, արտիկուլ 7771, և վերջինը պատվիրել է ապակիների և հայելիների համար նախատեսված սպրեյ ցողաշիթը, արտիկուլ 33048, կներեք։ Ուզում եմ, կներեք, իրեն համար պատրաստեմ beauty box։ Ես նշեմ նաև, որ ամեն իմ ապրանքիս համար, իմ հաճախորդներիս ապրանքները տալուց ես պատրաստում եմ beauty box-եր։ Դա իմ նախաձեռնությունն է, չգիտեմ դուք ինչպես եք անում, դա իմ նախաձեռնությունն է, ուզում եմ իրեն համար փոքրիկ անակնկալ անեմ, այսպես ասած։ Դե ինչ, սկսենք։ Վերցրել եմ արկղ, հուսով եմ ձեզ, կներեք, երևում է, այսպես անեմ, որ երևա նորմալ, տեսախցիկը ֆիքսենք, որ երևա, խնդրեմ։ Ընթացքից կարող է ես խոսեմ, կարող է և ոչ։ Ահա, սա իմ հերթական beauty box-ն է։ Չգիտեմ, որ երրորդը, շատ եմ պատրաստել, ուղղակի իմ ալիքում սա երկրորդն է, որը որ տեղադրել եմ։ Երկրորդն է։ Սա, ուրեմն, այսպես, սա չի ուզում նորմալ մնա։ Դնում եմ սպրեյ ցողաշիթը, ուլտրա կոնդիցիոներ սպիտակեղենի համար, օй, կներեք, զուգարանական կոնքի գել խտանյութ, շամպուն, մանկական գել։ Ահա, այսպես անենք, որ երևա։ Սա այսպես։ Նաև ես հաճախորդուհուս համար, մի րոպե, հաճախորդուհուս համար ես պատրաստել եմ նվեր իրեն համար։ Ես ուզում եմ բացի, օ, մոռացանք սա, բացի իրեն պատվերից, ուզում եմ իր պատվերի մեջ ներառել որպես փորձանմուշ, լվացքի թերթիկներով փոշի, ուզում եմ ներառել իր պատվերի մեջ, արտիկուլն է 30843, սպիտակ և գունավոր հագուստի համար, ուզում եմ սա ներառեմ և շնորհակալություն գնումների համար։ Ոչինչ չենք մոռացել։ Սա այսպես։ Սիրելիներս, հուսով եմ հավանեցիք իմ տեսանյութը։ Այսօր այսքանը, կներեք, ես այդքան էլ չեմ լավացել։ Այսօր այսքանը, իմ տեսանյութը այսօրվանով, այսօր մի քիչ կարճ էր, կարճ և համառոտ։ Այսօր այսքանը, կհանդիպենք ձեզ հետ հաջորդ տեսանյութերում։ Լավ մնացեք, հավանեք իմ տեսանյութը։ բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Սեղմեք զանգակի կոճակը։ Մինչ նոր հանդիպում, եթե հարցեր ունեք, կգրեք մեկնաբանությունում, սիրով կօգնեմ ձեզ։ Հաջողություն։